Եթե հայոց սահմանին վտանգ սպառնա, առաջին գծում զինվորին ու սպային հաստատ մենակ չեն թողնի։ Տավուշի մարզի սահմանային գյուղերի հենակետերին թշնամու վերջին օրերի հանդուգն գործողություններից հետո պահեստազորի սպա Արթուր Եղիազարյանը Facebook-ի իր էջում պաշտպանության նախարարին ուղված բացնամակով առաջարկեց այն պահեստային զինվորականներին, որոնք որպես կամավորականներ ցանկանում են ֆիզիկապես կարողունակ են եւ ունեն տված սերունդ, զորակոչել ռազմասահմանագից մինչեւ որ այնտեղ կրկին հարաբերական անդոր կտիրի։ Մենք առաջարկում ենք, որ 18-20 տարեկան երիտասարդ զինվորների, զորակոչային զինվորների փոխարեն նմանատիպ ծանր իրավիճակում մենք կարողանանք երկրի սահմանները պաշտպանել։ Այսինքն իրենք երկրորդ գծում մնան, հիմնական խնդիրը ժողովրդական առումով պաշտպանելու մեր դեռևս սերունդ չտված երիտասարդությանը։ Մենք պետք է լինենք ազգբանակ, ասում է Արթուր Եղիազարյանը։ Այդ միասնության մասնիկն է նաև պահեստազորը, որին ըստ նախկին ազատամարտիկի պետք են ակտիվ զորավարժանքներ։ Եթե սուրեն ձեր դեմը չես առնում, բայց քոշքամուտքի դեմ աստղ չես կարողանալ դեմ առնել, այսինքն ամեն մեկը պետք է դիտակցումն ունենա, եթե որ պաշտպանման սահմանը դա իր տան դուրն է պաշտպանում։ Առաջին գից մեկնելու առաջին արձագանքները վիրտուալ տիրույթում էին, բայց ռեալ մտադրությամբ Հայաստանից եւ Սփյուռքից։ Ոգևորությամբ է խոստովանում, մինչեւ այսօր սահման մեկնելու կոչին հեռախոսազանգերով, SMS-ներով եւ նամակներով արձագանքել են արդեն 7000-ից ավելի մարդիկ։ Մինչեւ անգամ մեծ ախասակ, ասենք տատիկ կար արձագանքով, որ ասում է ոչինչ, ես ոչի բան չեմ կանեմ, բայց գոնե ձեզ համար ճաշկը պատրաստեմ։ Վճռական է, ինչքան մեզ հետ փորձեն ճնշման լեզվով խոսել, այնքան իրենք կճնշվեն։ Նույնիսկ այսպիսի անեկդոտ կա, եթե սահմանային արկածախնդրությունները շարունակվեն, պատերազմից կարճ ժամանակ անց Բաքվում բենզինը կվաճառվի 150 դրամով, իսկ եթե ավելի լուրջ, մեր հակառակորդը մարդկային եւ բանակային գործընթացների լեզուն ճիշտ չի հասկանում։ Իրականում զինադատարը վաղուց խախտված է, որտեղ զինադատարի պայմաններից մեկը երկու կողմերի իրար չհարվածելն է։ Բայց մենք տարիներով արդեն տեսնում ենք անթատ խախտում է, հատկապես վերջին շրջանում ավելի ակտիվացված։ Պետք է նմանտի միշտ ոչ լեզու խոսել։ Պատասխանը հակառակորդին ոչ միայն համապատասխան, այլև համարժեք պիտի լինի։ Ինքը պիտի մնա ամեն մեկի համար, ինքը 10-նապատիկ, 100-նապատիկ ավելի մեծ կորուս ու ավելի մեծ վնասած մնալու։ Պաշտպանության նախարարությունում լսել են Արթուրին ողջունել հայրենասիրական նրամղումը։ Պաշտպանության նախարարությունը փորձեցին հասկանալ նամակի առաջարկի հիմնական բովանդակությունը ավելի ծավալուն, երբ որ պարզաբանվեց, շնորհակալություն հայտնեցին, ասացին, որ բանակը ներկա պայմաններում իր ուժերով կարող է իր խնդիրները լուծել։ Խաղաղությունը սուզում պատերազմի պատրաստվիր։ Զրուցակիցս ասում է, կարևորը առաջին հարվածին ճիշտ եւ ժամանակին հակահարված տալն է։ Ահարոն Հայրապետյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։